Դեռևս նախորդ ամսվա սկզբին Առողջ Հրազդան քաղաքացիական նախաձեռնությունը նամակ էր գրել Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների նախարարության աշխատակազմի ղեկավարին։ Անհանգստություն հայտնելով Հրազդանի երկաթահանքի շահգործման համար լիցենզիաներ տրամադրելու Fortune Resources-ի սահմանափակ ընկերությանը։ Առողջ Հրազդան քաղաքացիական նախաձեռնության անդամները գտնում են, որ Fortune Resources-ի աշխատանքներն ապօրինի են։ Մինչդեռ սույն թվականի սեպտեմբերի 11-ին Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունը պատասխան նամակ է ուղարկել Առողջ Հրազդանին, նշելով, որ Հրազդանի երկաթահանքի շահագործման աշխատանքային նախագիծը հանդիսանում է ընկերության սեփականությունը, և Fortune Resources-ի սահմանափակ ընկերությունն ունի համապատասխան թույլտվություն հանքի շահագործման համար, որը ձեռք է բերել դեռևս սույն թվականի մարտ ամսին։ Հենց այս խնդրով անհանգստացած Հրազդանի Օրհուս բնապահպանական կենտրոնային այցելել ՀՀԿ Երևանյան գրասենյակի բնապահպանության բաժնի աշխատակից ազգությամբ Լե Թոմաշ Դեբինսկին և ՀՀԿ Երևանյան գրասենյակի բնապահպանական ծրագրերի պատասխանատու Գոհար Ղազինյանը։ Վերջիններիս իրենց լուրջ մտահոգությունը հայտնեցին բնապահպան փորձագետներ Գրետա Գաբրիելյանը և Սիլվա Ադամյանը։ Էկոլոգիական ակադեմիայի հասարակական կազմակերպության փորձագետ Գրետա Գաբրիելյանը մասնավորապես նշեց այն բնապահպանական վտանգները, որոնք առկա են երկաթահանքի շահգործման դեպքում։ Հրազդանի երկաթահանքի հետ կապված խոսակցությունը արդեն քանի տարի շարունակվում է և միանշանակ կարծիքը հասարակական կազմակերպությունների և մոտ կանգնած մասնագետների մոտ հետևյալն է, որ այդ երկաթահանքավայրը գտնվում է շատ մոտ բնակավայրին, գտնվում է այնտեղ շատ կարևոր հանգույցում, ճանապարհին հանրապետական նշանակություն ունեցող ավտոմագիստրալին շատ մոտ, Սևանի դերիվացիոն կանալն է անցնում այդ տարածքով, էլեկտրոկայանը, հիդրոէլեկտրոկայանը, որ կա, և այնտեղ մոտ ակայքում կա գերեզմանոց, այդ բոլորը բացի դրա այդ դաշտը, որ շատ բարեբեր, շատ հարմար տեղադրված դաշտավայրը, գյուղանցական աշխատանքների համար դողակի հարստություն այս Սակավահող Հայաստանի պայմաններում, ու շատ զարմանալի է, որ թե մարզի ղեկավարությունը, թե հանրապետության, որ այդ ռեսուրսը չի տեսնում, միայն տեսնում այնտեղ երկաթահանքի արդյունահանման հնարավորություն։ ՀՀԿ-ի ներկայացուցիչները փորձագետներին ցանկություն հայտնեցին միասին մեկնելու հանքավայրեր, անձամբ տեսնելու և ծանոթանալու իրավիճակին, իսկ հետագա կարծիքների և դիտողությունների մասին կգրվի և կխոսվի իրենց կողմից մշակած առաջիկա զեկույցների ընթացքում։